Հիմա պարկած դիրքից սկսում ենք խրամատ փորել։ Յանիկա, ունես դիրքի շատ էին կարմանեք, որ մնաս պարկած անենք, հա? Ձեն չլսեմ։ Աղբեր, բայց այս խոսքի համար մատ յուրահատուկ մոտեցում բան չկա։ Կա, ոչ չկա։ Դու մեջքի վրա պարկած փորի։ Սա դու մեջքի վրա պարկած կփորես։ Ես որ բան ասեմ, ուրեմն այդ պատճառ կա, չէ՞ արա։ Ինչ պատճառ, ապավեն։ Հա, ես իմացա։ Հա։ Ինչա որ։ Ապավենը հղի է։